Նախ շնորհակալություն գնահատականների, դրական գնահատականների համար։ Ես երկու ճշգրտում անեմ պարոն Պապոյանի հետ կապված, դիտարկումների հետ կապված։ Մեկը գնահատի թիրախը 4% միջնաժամկետ հատվածում, որպես կանոն մենք դիտարկում ենք մի քանի տարի ու օրենսդրի կողմից այդ մանդատը մեզ տալը հենց այդ նպատակը ունի, որպեսզի մենք կտրու գործողություններից հնարավորինս զերծ մնանք, որտեղ ինչպես ես իմ ելույթում նշեցի, օրինակ եթե մենք նպատակադրեինք, որ 2021 թվականի վերջին մենք պիտի գնաճը հասցնենք 4%-ի, այլ ոչ թե միջնաժամկետում, մեր կողմից տոկոսադրույքը պիտի բարձրացվեր մինչև 28%, որը բնականաբար հասկանում ենք, թե տնտեսության համար ինչ հետևանքներ կարող էր ունենալ։ Ուստի մեր կողմից համադրվում են բոլոր ցուցանիշները, կարճաժամկետ տնտեսական աճի ցուցանիշը, գնաճը եւ այլն, որի արդյունքում կայացվում են որոշումները։ Ինչ վերաբերում է փոխարժեքին, այո, դուք իրավացեք, մենք ունենք ազատ լողացող փոխարժեք ու կենտրոնական բանկի իմ պատկերացման վերջին տարիների մեծագույն նվաճումը այն է, որ մեր հասարակության մոտ մենք կարողանում ենք արդեն ձևավորել մի զգացողություն, որ փոխարժեքի տատանողականությունը դա նորմալ երևույթ է, որովհետև Հայաստանի Հանրապետության նման փոքր ռեսուրսներ ունեցող երկիրը չի կարող ունենալ, ապրիորի չի կարող ունենալ ֆիքսված փոխարժեքի ռեժիմ, որտեղ դա ենթադրում է միջազգային պահուստների հսկայական մակարդակ, էքսպերտի շատ ավելի բարձր մակարդակ, որը կապահովեր այդ պահուստների մակարդակը, ու այլ տիպի դրամավարկային քաղաքականություն, ըստ էության դրամավարկային քաղաքականության կորուստ ի օգուտ ֆիքսված փոխարժեքի։ Ի հակառակ դրան մենք ունենք գնաճի նպատակադրման քաղաքականություն և ազատ լողացող փոխարժեք։ Մեր փոխարժեքը այս տարվա ընթացքում որոշակիորեն աճի տենդենսները ցուցադրել, մինչև 520-525 դրամ մենք տեսել ենք այդ մակարդակը, որը եթե տեղի ունենար սրանից մի 5-6 տարի առաջ կամ ավելի շուտ, մենք կտեսնեինք, որ մարդկանց մոտ կա անհանգստություն, մարդիկ փոխում են իրենց դրամային դեպոզիտները, սարքում են դոլարային դեպոզիտներ, ինչ այնինչ, այս անգամ մենք որևէ տենց իրադարձությունների ականատես չեղանք։ Ինչ վերաբերում է արժևորման պարագայում արտահանողների հնարավոր վնասներին, եվրոյի հետ կապված, այսինքն ինքը միագործոն երևույթ չի, դուք նշեցիք գյուղապրանքների հետ կապված երևույթները, հիմնականում ենթադրում են, որ գյուղապրանքների արտահանումը տեղի ունենում Ռուսաստան, ու եթե մենք ենթադրենք, որ այդ ապրանքները վաճառվում են ռուսական ռուբլով, այսօր ռուսական ռուբլու փոխարժեքը 60 ռուբլին 1 դոլարի դիմաց այդ փոխարժեքից էլ ցածր է, այսինքն իրանք ստացված ռուբլին, եթե իրանք նույնիսկ փոխարկեն հայկական դրամի, այսօր շատ ավելի մեծ քանակությամբ դրամ կստանան, քան սրանից մի 2 ամիս առաջ, այսինքն նոմինալ փոխարժեքը որպես տնտեսական վերլուծության համար երևույթ անիմաստ է օգտագործել, պետք է խոսենք ռեալ փոխարժեքի լեզվով, որը հաշվի առնում ոչ միայն նոմինալը, այլ նաև այդ երկրներում գների մակարդակների փոփոխությունը, ու դուք էլ նշեցիք, որ Ռուսաստանում գնաճը շատ ավելի բարձր է, քան Հայաստանում։ Ուստի այդ առումով ես կարող եմ ասել, որ գոնե այս պահի դրությամբ արտահանողների, Ռուսաստան գյուղմթերք արտահանողների համար այս պահի դրությամբ չկան այնպիսի զարգացումներ, որոնք կարող են իրենց տանել այն երևույթներին, որը դուք նկարագրեցիք։ Պետք է նշել, որ տարվա ընթացքում տեղի ունեցել նաև ամերիկյան դոլարի կտրուկ արժևորում եվրոպական արժույթի նկատմամբ, այսինքն այդ երևույթները այն երևույթներն են, որոնք մեր ազդեցությունից դուրս են։ Ու կենտրոնական բանկի տեսանկյունից, ինչով է պայմանավորված ըստ վերջի արժևորումները, դրանք միջազգային այցելուների կողմից որոշակի արտարժութային միջոցների ներմուծումն է մեր արտարժութային շուկա, որի արդյունքում առաջարկի ավելացման պարագայում մենք տեսնում ենք փոխարժեքի արժևորում։ Մյուս կողմից մենք պիտի հասկանանք, որ կենտրոնական բանկը չի կարող առաջնորդվել բացառապես փոքր, մի փոքր խմբի շահերով, ու կենտրոնական բանկին այն մանդատը, որը որ դուք տվել եք որպես օրենսդիր, վերաբերում է մեր հասարակության խնդիրները, գնաճային խնդիրները լուծելուն ու մեր ֆինանսական շուկաների կայունությունը ապահովելուն։ Շնորհակալություն։